Լոռու մարզի Սարահարթ համայնքում առաջնային լուծում պահանջող խնդիրը ոռոգման ցանցին օրոքումն է։ Վերջինիս վթարային վիճակից զատ ջրի սակավության հարցը խնդիրն էլ ավելի է խորացնում, ինչի արդյունքում տուժում է գյուղատնտեսությունը։ Սարահարթում չկա նախադպրոցական ուսումնական հաստատություն, համայնքի ղեկավարը նշեց, որ մանկապարտեզի առկայության դեպքում հաճախող երեխաների թիվը կանցնի 3 տասնյակից։ Հաջորդ տարի հավանաբար հրատապ ծրագրով մանկապարտեզ կկառուցվի, նշեց գյուղապետը։ Համայնքում չկա մշակույթի տուն, Սարահարթում 417 տնտեսություն և 1447 բնակիչ կա։ Համայնքում հակակարգտային կայանի անհրաժեշտություն ևս կա։ Գյուղտեխնիկան շահագործում է դեռևս խորհրդային տարիներից։ Ժամանակ առ ժամանակ վերանորոգում են կունորից շահագործում, նշում է գյուղապետը։ Չնայած խնդիրներին Սարահարթում դրական տեղաշարժ կա։ Համայնքում կա դպրոց բարվոք վիճակում, որը ջեռուցվում է։ Ճանապարհները բարեկարգ են, խմելու ջրի խնդիր չկա։ Փողոցային լուսավորության խնդիրը ևս լուծված է։ Գյուղը գազաֆիկացված է։ Հիմնական խնդիրները մեր ոռոգման ջրի խնդիրն է, և մանկապարտեզ։ Անիհարությունյան, Մոլորակ,